հպարտորեն հայտարարում եք չորրորդ հանրապետության մասին։ Կարող եք նկարագրել երրորդ հանրապետությունը, որ դուք հերոսաբար տապալում եք եւ ստեղծում եք չորրորդը, կամ եթե չեք տապալում, դադարեցնում եք նրա գոյությունը։ Եթե դուք երրորդ հանրապետությունը որպես պետություն ասում եք չկա այլևս, չորրորդն ենք ստեղծում, ժողովուրդ, սա սահմանադրական կարգի տապալման ուղիղ հայտարարություն է։ Դուք հասկանում եք, որ եթե որևէ հանրապետության գոյություն դադարեցնում եք, ստեղծելով նորը, նշանակում է դուք այն հանրապետության, որի սահմանադրության շրջանակներում եկել եք իշխանության, գործել եք այդ հանրապետության դեմ։ Էս ինչ, դուք որ օգտագործում եք բառերը իրավական առումով, նախնական մի հատ գոնե ուսումնասիրություն չեք անում։ Ես չեմ ասում գեղագիտական առումով խոսքեր, ես ասում եմ իրավական տեսակետից։ Ձեր հայտարարությունները իսկապես առերևույթ պարունակում են կոնկրետ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործության հատկանիշներ, ուղղված սահմանադրական կարգի դեմ Հայաստանի Հանրապետության։ Այս եւ բազմաթիվ հարցեր հենց իրավական գնահատական տալու տեսակետից կարիք ունեն հենց դատախազության, քննչական մարմինների ակտիվ գործունեության։ Բայց եթե իրավական պետություն եք քարոզում, ինչի՞ չեք միանում, որպեսզի այ այս մարմինները գտնվեն իրանց դիրքի վրա եւ այս ամենին պատասխան տան։